Հունվարի 27-ին Միացյալ Նահանգների կոնգրեսում Բարակ Օբաման հանդես եկավ իր առաջին նախագահական ամենամյա ուղերձով։ Երկրի սահմանադրության համաձայն ԱՄՆ-ի յուրաքանչյուր նախագահ պարտավոր է օրենսդրին ներկայացնել իր առաջիկա 1 տարվա ընթացքում անելիքների ծրագիրը։ Միացյալ Նահանգների առաջին նախագահ Ջորջ Վաշինգտոնի տարիներից սկսած այս ավանդույթ օրենքը շարունակվել է երկրի անկախացումից ի վեր։ Առաջին նախագահին հաջորդող առաջնորդներն ԱՄՆ-ի կոնգրեսականների եւ սենատորների, ինչպես նաեւ գործադիրի եւ բարձր դատարանի առջեւ ինքնատիպ հաշվետվություն ձեռքից են ներկայացրել։ Ուշագրավ է նաեւ ելույթի ծիսական հատվածը։ Ելույթի ընթացքում նախագահի ետևում են նստած կոնգրեսի խոսնակը, այս դեպքում Նենսի Փելոսին եւ երկրի փոխնախագահը Ջոզեֆ Բայդենը։ Երկրի առաջին տիկնոջ կողքին են լինում հրավիրված հյուրեր, ում որպես օրինակ վերելով նախագահը մասնավոր կարևորություն է տալիս այս կամ այն հարցին։ Իդեպ ներկաները հնարավորությունն են նաև իրենց վերաբերմունքն ցույց տնել նախագահի այս կամ այն հայտարարության վերաբերյալ։ Սա ինչ որ առումով հիշեցնում է հռոմեական կայսրության սենատի մոդելը, որտեղ այդ վերաբերմունքը դրսևորվում էր հոտնկայս ծափողություններով, համաձայնելու և կամ լռել այն նստած մնալով որպես անհամաձայնության նշան։ Ինչևիցե ԱՄՆ-ի առաջին աֆրոամերիկացի նախագահ Բարակ Օբաման իր ելույթը սկսեց հետևյալ խոսքերով. Ես իշխանության եկա ժառանգություն ստանալով երկու պատերազմ, տնտեսական դժվարին ճգնաժամ, գործազրկության բարձր մակարդակ, սակայն ուզում եմ ասել, որ մեր երկրի լավագույն օրերը դեռևս առջևում են։ Նախագահի 1 ժամից ավելի տևած ելույթի 90%-ը վերաբերում էր ԱՄՆ-ի տնտեսության, ֆինանսական շուկայի, գործազրկության դեմ պայքարի ոլորտներում իր վարչակազմի կողմից առաջարկվող դեղատոմսերին։ Խոսումները բազմազան էին. 2010-ի ընթացքում 1.5 միլիոն նոր աշխատատեղեր, արտահանվող ապրանքների աճ, դոլարի ուժեղացում և բանկերից ետ ստացված գումարների սոցիալական ոլորտի ծրագրերում վերաբաշխում, առողջապահական բարեփոխումների փաթեթ, որ իհարկե դեռևս պիտի հաստատվի օրենսդրի կողմից։ Պատերազմների ավարտը նույնպես շարունակում է Օբամայի օրակարգում մնալ։ Որպես նախագահի տեխնացու ես խոստացել էի, որ ընտրվելու պարագայում իրավարտին եմ հասցնելու իրաքյան պատերազմը։ Այժմ արդեն որպես գործող նախագահ կարող եմ վստահեցնել ձեզ, որ 2010-ի օգոստոսին մեր վերջին զինվորը դուրս կգա Իրաքից։ Խոսելով Ռուսաստան ԱՄՆ հարաբերությունների մասին, Օբաման նշեց, թե վերջին երկու տասնամյակների ընթացքում առաջին անգամ երկու երկրների միջև կնքվելու է սպառազինությունների վերաբերյալ ամենամեծածավալ պայմանագիրը։ Իրանի պարագայում, սակայն, հրետորաբանությունն ավելի կոշտ էր։ Իր միջազգային պարտավորությունները չկատարելու պարագայում ես խոստանում եմ, որ այդ երկրի վրա կիրառվող պատժամիջոցները լուրջ հետևանքներ կունենան Իրանի համար։ Արսեն Խարացյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։